Թեև շինարարական աղմուկն Արաբկիրում չի դադարել, դադարել են գործել այդ թաղամասում կառուցվող նոր բազմահարկերի ձեռքբերման արտոնյալ պայմանները։ Հունվարի 1-ից եկամտահարկի վերադարձի ծրագիրը չի վերաբերում մայրաքաղաքի երկրորդ գոտուն, Արաբկիր վարչական շրջանին։ Կենտրոնի համար արտոնությունը դադարել էր 2022-ի հուլիսի 1-ից։ Երևանի քաղաքապետարանում շինթույլտվությունների ակտիվություն արձանագրվել է հատկապես 2021-ին։ Եթե 2021-ին Արաբկիրում տրվել է 213 շինթույլտվություն, 2022 թվականին այդ թիվը 70-ով պակաս է եղել։ Կառուցապատողները եւ շինարարները նպատակ են ունեցել մինչև շինարարության ավարտը տվյալ փուլում ունենան միշտ կարողանան օգտվեն եկամտահարկի վերադարձից։ Դա եղել է խնդիրը, որ հիմնական մեծ հոսքը եղել է 21-ին, այսինքն ստանան մինչև 22-ի հունվար։ Մինչև 2021-ի հունվարի 1-ը ստացած շինթույլտվությունները Կապչունի կենտրոնում է Արաբկիրում թե Նուբարաշենում հնարավորություն են տալիս եկամտահարկի ծրագիրը շարունակել անժամկետ։ Նույնիսկ եթե կառուցապատողը որոշի այդ բնակարանը վաճառել օրինակ 5 տարի հետո։ 22-ի ակտիվությունը արդեն մեր արկատվյալներով տարբերվում է մի փոքր ավելի այլ գոտիների հետ կապված, այսինքն 21-ին փորձել են ստանալ խնդրահարույց գոտիները, այսինքն առաջին, երկրորդ գոտիներում, ովքեր որ շինարարություն են անում, իսկ 22 թվականին արդեն ակտիվ են եղել մյուս գոտիների կառուցապատողները, այսինքն երրորդ գոտու, չորրորդ A, B, G, D գոտիներով։ Այս տարվա հուլիսի 1-ից եկամտահարկի վերադարձի համակարգը կդադարի գործել նաև Երևանի երրորդ գոտում։ Այն ներառում է մեծ կենտրոնի Արաբկիրի որոշ հատվածներ, որոնք առաջին ու երկրորդ գոտուց դուրս են, եւ Քանաքեր Զեյթունի մի մասը։ Ըստ պետեկամուտների կոմիտեի տվյալի 2015-ից 2022 թվականներին եկամտահարկի վերադարձի ծրագրից օգտվել է 31955 քաղաքացի։ 2756-ը, սակայն ինչ որ փուլում, դադարել է շահառու հանդիսանալ, օրինակ վաճառել է բնակարանը։ Պետբյուջեից վերադարձվել է 89.1 միլիարդ դրամ, շահառուների թվով ռեկորդային է 2021-ին է եղել։ Հիպոտեկով բնակարան ձեռքբերածներից 8598-ը եկամտահարկի վերադարձ է ստացել։ Նշեմ, որ այս 89.1 միլիարդ դրամ գումարի մեծ մասը, կարելի ասել 80%-ը վերադարձվել է վերջին 3 տարիների ընթացքում։ Կենտրոն եւ Արաբկիր վարչական շրջաններից հետո շինարարական ակտիվությամբ հաջորդը Աջափնյակը, Դավթաշենն ու Նոր Նորքն են։ Համեմատաբար պասիվ են Նուբարաշենն ու Նորք Մարաշը։ Որոշ կառուցապատողներ շինարարական աղմուկն արդեն մարզեր են տեղափոխել։ Օրինակ Կոտայքում կառուցվող այս բազմահարկերը շահագործման կհանձնվեն 1 տարուց։ Այստեղ բնակարանամուտ կտոնի 182 ընտանիք։ Արարատի մարզում 285, իսկ Արմավիրում եկամտահարկի վերադարձի ծրագրից օգտվում է 196 քաղաքացի։ Իսկ Հավայոց Ձորում 3, Գեղարքունիքում ծրագրի շահառու է ընդամենը 5 քաղաքացի։ Մարզերից ամենաակտիվը Կոտայքն է, որտեղ շահառուների թվականակը կազմում է 3100, այս շահառուների թվականակը կարծում եմ, որ էլ ավելի կշատանա, երբ 25 թվականից այլևս Երևան քաղաքում չի գործի այս հիպոտեկային վարկի տոկոսագումարների վերադարձի ծրագիրը։ Մարզերում բնակարանաշինությանը տեմպ տալու համար որոշվել է պետական ծրագիրը շարունակել մայրաքաղաքից դուրս։ Ռիսկայնությունը դա կախված է գնորդների գնողունակության հետ։ Կոնկրետ Կոտայքի մարզում Աբովյանում կան գործող գործարաններ, կան մարդիկ աշխատում են, վճարունակ են, ու դրա համար ռիսկը մինիմում է։ Շատ կարևոր է, որպեսզի զարգանա ճանապարհները, ինֆրաստրուկտուրաները, ջուր, գազ, հոսանք, որպեսզի այդ ամեն ինչը լինի, մարդիկ չունենան ձգտում դուրս գալու։ Եկամտահարկի վերադարձի ծրագիրը որպես տնտեսական քաղաքականության գործիք մանրամասն ուսումնասիրված չէ։ Այս համոզմանն է տնտեսագետ Հայկաս Վանյանը։ Պարզ է, որ ծրագրի շնորհիվ մեծ աճ է արձանագրում շինարարության ոլորտը, մեծ աճ է արձանագրում շինարարության հետ փոխկապակցված, օրինակ, ոչ մետաղական հանքանյութերի արտադրության ոլորտը, կայուկագործության ոլորտը, հա, այսպիսի ոլորտներ, եւ նաեւ աշխատատեղեր են ստեղծում, սակայն այն ծախսերը, որ կատարում է պետական բյուջեն, եւ այն արդյունքները, որ մենք ստանում ենք, առերևույթ կարծես թե արդարացված չեն։ Եվ այս ծրագրի հնարավորինս համանափակումը բխում է ընդհանուր տնտեսական քաղաքականության շահերից։ Բացի տնտեսական էֆեկտից, կառավարությունը կարևորում է նաև ծրագրի սոցիալական բաղադրիչը։ Դժվար է ասել, թե բնակարան ձեռքբերած հազարավոր ընտանիքներից քանիսը կարող էին դա իրենց թույլ տալ, եթե ստիպված լինեին կրել նաև հիպոտեկային տոկոսների մարման բեռը։ Դա է պատճառը, որ պետական աջակցությունը ոչ թե կդադարի, այլ կտեղափոխվի մարզեր։
Հովհանես Վարդանյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Դավիթ Մաչկալյան, Կիրակ Նորյալ Ուրեր։